cartes sur table. Une émission proposée par Hype FM. Բարև սիրելի ունկնդիրներ, քանի օր է արդեն Հայաստանը գաբրի նոր ցնցումներ։ Չորեքշաբթի օրվանեի վերստին ժողովուրդը փողոցիչած է, մեկ մասը պահանջելով Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, իսկ մյուս մասը պաշտպանելու վարչապետը։ Ինչու՞։ Հիշենք, թե ինչպես սկսվեց այս բոլորը։ Չորեքշաբթի գիշեր հարցազրույցի ընթացքին ակնարկելով Սերժ Սարգսյանի արտահայտության, Նիկոլ Փաշինյան հայտարարած էր, թե վերջին Արցախյան պատերազմի ընթացքին ռուսական Սկանդեր հրթիռներու միայն 10% աշխատած են, եւ այդքան էլ որակյալ զենքեր չեն այդ Սկանդեր հրթիռները։ Հաջորդ արտու թղթակիցը հարցը ուղղած է հայոց բանակի շտաբի պետի առաջին տեղակալ Տիրան Խաչատրյանին, որը քմծիծաղով եւ հեգնանքով հերքած էր վարչապետի ըսածները։ Ասորի հետևանք Նիկոլ Փաշինյան գործեն ազատ արձակած է հայոց բանակի հրամանատարի առաջին տեղակալին։ Այս դեպքը խիստ վրդովանք ստեղծելով հայոց բանակի ընդհանուր հրամանատար Օնիկ Գասպարյան 40 այլ հրամանատար ժեներալներ ու սպաներու հետ միասին պահանջած են վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ իր կառավարության հրաժարականը։ Հիշեցնենք նաեւ, որ արդեն շաբաթ 20 փետրվարին սկսյալ օպոզիցիոնը վերսկսած էր իր բողոքի ցույցերը պահանջելով Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ուրեմն չորեքշաբթի օր բանակի հրամանատարության հայտարարությունը անմիջապես վերջ հայրենիքի փրկության շարժումը համահավաք կանչեց ժողովրդին ազատության հրապարակ։ Իսկ Նիկոլ Փաշինյան նույն ադեն հրավիրեց ժողովուրդը հանրապետության հրապարակ։ Ինչ է կացությունը այսօր։ Ունենք հետ պատերազմական երկիր, տնտեսական տագնապ, առողջապահական ճգնաժամ կորոնաժահրի պատճառով, վիրավոր ու անդամալույց Արցախ եւ այսօր մեր բանակի բարձրագույն հրամանատարությունը վրդովված է եւ կպահանջի վարչապետի ու իր կառավարության հրաժարականը։ Այս մտահոգություններն ելնելով այսօր մեր հայտագիրը ամբողջությամբ պիտի հատկացնենք Հայաստանի վերջին իրադարձություններուն երկու փուլով։ Առաջին բաժնի հյուրերն են Աբրահամ Կասպարյան Armnews հերոստանգերության խմբագիր քաղաքական վերլուծաբան եւ ապա Լիլիթ Գալստյան հայ-հեղափոխական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի անդամ եւ հայրենիքի փրկության շարժման քարտուղար։ Հայտագրի երկրորդ բաժնի մեր հյուրերն են Զարա Նազարյան Courrier de Yerevan թերթի խմբագրապետը եւ Շաղիկ Մարուխյան հայ-հեղափոխական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի անդամ, որոնք ֆրանսերենով ցեզ կներկայացնեն վերջին անցուդարձերը։ Սիրելի ունկնդիրներ, ուրախ եմ ձեզ հայտնելու, թե Հարութ Մարտիրոսյանի հետ միասին կվարենք այսօրվա մեր հայտագիրը։ Անմիջապես կապվենք Երևան, Աբրահամ Կասպարյանին, Armnews հերոստալիքներեն։ Բարև Աբրահամ Կասպարյան, բարի եկած եք մեր եթերի վրա։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Խնդրեմ մեզ մանրամասությամբ բացատրեք, թե ինչպես ծագեց այս վերջին տագնապը։ Բարի, ուրեմն պետք է այս ամբողջի հիմքը տեսնել նոյեմբերի 9-ի այդ տխրահարցակ հայտարարության ընդունման հետ մեկտեղ, որ միարժեք բնականաբար չընդունվեց հայկական տարբեր շրջանակների կողմից, ես կփորձեմ մեր այս զրույցի ընթացքում հնարավորինս առարկայական գնահատականներ տալ, որպես մասնագետ, որպես քաղաքագետ կփորձեմ զերծ մնալ ցանկացած էմոցիոնալ արտահայտությունից եւ կփորձեմ ներկայացնել հնարավորինս առարկայական այն ինչ տեղի ունեցել։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որը չի սպասարկում Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության եւ հայ ժողովրդի շահերը մեր տարածաշրջանում, բնական է, որ միարժեք պիտի չընդունվեր, որովհետեւ եւ հայտարարության միջազգային իրավունքի տեսանկյունից բոլոր պարամետրերին համապատասխանելու տեսանկյունից թերի էր առաջին, երկրորդ քարտեզագրման ամբողջ ընթացակարգը, որը ոչ հստակ մեթոդաբանությամբ, մասնագիտական մեթոդաբանությամբ էր
ձևավորվել դա պատճառ դարձավ, որպեսի բազմաթիվ փորձագիտական շրջանակներ եւ մասնագիտական շրջանակներ կասկած հայտնեն այդ քարտեզագրության առարկայական լինելու հետ կապված, երկրորդը եւ երրորդը ամենակարևորը պատերազմի ընթացքի եւ ավարտի վերաբերյալ կիսատ մնացած հարցեր, որոնք չունեն իրենց պատասխաններ եւ այդ պատասխանները չստանալու պատճառով նաեւ որովհետեւ պաշտոնական քարոզչական մեքենան 44 օրվա 30 օրը հատկացրել էր ամբողջությամբ դեզինֆորմացիայի ոչ ճշգրիտ տեղեկատվության տրամադրմանը եւ հասարակական շրջանակների գիտակցության եւ ընկալումներու մեջ դաջել, որ մենք հաղթում ենք, այնինչ իրականությանը դրանք չէին համապատասխան եւ հենց 30-31-րդ օրը պարզ դարձավ, որ ադրբեջանցիք արդեն մոտենում են Գորիսի եւ Կապանի դարպասներին։ Այս ամբողջը բնականաբար իրար վրա գումարվեց եւ իշխանությունների ոչ ադեկվատ դիրքորոշումը, ոչ թափանցիկ քաղաքականությունը տեղեկատվական, քարոզչական հանգեցրեց այնպիսի վիճակի, որ մարդիկ արդեն ուշ, բայց գլխի ընկան, որ մենք Արցախը կորցրել ենք եւ նոյեմբերի 9-ի դրությամբ, ինչպես ընդունված էր հայտարարության մեջ, պիտի հանձնվեն այն տարածքները, որտեղ կամ զինված ուժերի ներկայացուցիչները պիտի կանգնեն այնտեղ, որտեղ որ են, Շուշին չէր մտնում դրա մեջ, բնականաբար Բերձորը չէր մտնում, Քարվաճարի շրջանը չէր մտնում, եւ այս բոլորը գործոններ էին, որոնք ավելի բորբոքեցին, ավելի յուղ լցրեցին, այսպես կարելի ասել, կրակի վրա մարդկանց պարզապես խենթացնելու, որովհետեւ հնարավոր չէ այդպիսի պատերազմի մեջ մտնել 44 օր, չունենալով քաղաքական աջակցություն, պատերազմել Ադրբեջանի, Թուրքիայի եւ տերորիստների բանակի դեմ, բայց այդուհանդերձ մեր բանակին հաջողվեց այնպես կասեցնել այս 3 սուբյեկտներին, այս 3 ենթականերին Թուրքիա, Ադրբեջան եւ տերորիստներ, որ նոյեմբերի 9-ի դրությամբ անգամ Շուշին, Քարվաճարը, Հադրութը եւ Բերձորը չէին գտնվում իրենց թիրապետության տակ, այսպես ասեմ։ Եվ այսպիսի տվյալներ ունենալ ու նոյեմբերի 9-ին գնալ այդպիսի խայտարակ փաստաթղթի ստորագրման կամ հայտարարության ստորագրման, բնականաբար դա չէր բխելու ոչ մեկի շահերից Հայաստանի Հանրապետությունում եւ հայ ժողովրդի մեջ։ Դա սպասարկելու էր բացառապես Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը, որովհետև այս պատերազմի 44 օրերի ընթացքում Հայաստանի իշխանությունը տակտիկական եւ ռազմավարական հսկայական սխալներ էր թույլ տվել, մասնավորապես մերժելով ռուսական միջնորդությունը դադարեցնելու պատերազմը, որը եղել է բազմիցս, ինչպես նաեւ գլխավոր շտաբի պետ, գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանի հորդորները, որոնք հոկտեմբերի 4-ից սկսած ներկայացվել են եւ ազգային անվտանգության խորհրդին եւ վարչապետին բազմիցս ներկայացվել, բայց ինքը ականջալուր չի եղել այդ ամբողջին։ Եվ բնական է, որ պատերազմից շուտված դուրս գալով, տեխնիկա կորցնելով 5000, նվազագույնի 5000 զոհ ունենալով եւ 10000 հաշմանդամ ունենալով, բանակը պիտի աներ իր դիրքորոշումը եւ գեներալ գնդապետ Գասպարյանը ամենայն հավանականությամբ ներվերը տեղի տվեցին, որքան էլ ինքը հավասարակշռված է, որքան էլ ինքը փորձեց այս ընթացքում չխառնվել որևէ քաղաքական process-ի մեջ, ներքաղաքական կյանքում, այդուհանդերձ ինքը տեսավ եւ նպատակահարմար գտավ որպես գլխավոր շտաբի պետ, որ այս իշխանությունը եթե հեռանա, հնարավոր կլինի անվտանգային խարխլված մեր համակարգը, ինչ որ ռեչուշների միջոցով, ինչ որ ուղումների միջոցով փորձել բերել ճիշտ հուն, որովհետև Հայաստանը գտնվում է այնպիսի տարածաշրջանում, մենք չպետք է միայն մեր տեղական կամ ռեգիոնալ մակարդակով, տարածաշրջանային մակարդակով դիտարկենք, ինչ է տեղի ունենում։ Այո։ Ամբողջ աշխարհի քաղաքական եւ աշխարհակաղակական process-ներն մեր տարածաշրջանով անցնում եւ փոխվում, Իրանի խնդիր կա, Ռուսաստանի դեմ թուրքական քողարկված արշավի խնդիր կա, որը արվում է Հայաստանի իշխանությունների միջոցով ամենանդեպս Փաշինյանական իշխանության
գործողությունները հենց դա են ցույց տալիս, որ ինքը սպասարկում է հորիզոնական պետությունների, թշնամական պետությունների Հայաստանի եւ հայ ժողովրդի դեմ տրամադրված շահեր այս տարածաշրջանում, խոսքը վերաբերում է բնականաբար Մեղրիով միջանցք տրամադրելուն եւ պանթուրանական գոտու այսպես վերագործարկման կամ իրականացման սպառնալիքներին, որը Փաշինյանական իշխանությունը իր համառությամբ փորձում է այսպես կյանքի կոչել, ինչին ընդդիմանում է բնականաբար եւ բանակի իսպայակազմը, շատ լավ գիտակցելով հասկանալով այդ ռիսկերը եւ մեր պետության անպատրաստի լինելը այս պայդրությամբ անվտանգային առումով, ռազմական առումով դիմագրավելու այս նոր մարտահրավերները, այնպես որ եթե բանակի սպայակազմը ասում է, որ պետք է Փաշինյանի իշխանությունը հեռանա, նշանակում է, այս ամբողջը նշանակում է, որ Հայաստանը նոր պատերազմի, նոր տարածաշրջանային պատերազմի մեջ ներգրավելու, ներքաշվելու ռեսուրս չունի, իսկ այդ ռեսուրսը համալրելու համար պետք է նոր որակի բանակցություններ մեր բոլոր հին ու նոր դաշնակիցների հետ, որոնց պարզապես փոշիացրեց Փաշինյանական իշխանությունը։ Փաշինյանը որպես մոլորությունների եւ մանիպուլյացիոնների հայտնի վարպետ ինքը փորձեց այս ամբողջը տեղափոխել այլ հարթակ իր սովորության համաձայն բնականաբար եւ փորձեց այս ամբողջը ներկայացնել որպես ռազմական հեղաշրջում, շատ լավ հասկանալով, որ ժողովրդի 99%-ը չի հասկանում ռազմական հեղաշրջումը ընդհանրապես դասական առումով ինչպես է կազմակերպվում։ Սա ընդհանրապես քաղաքական հայտարարություն էր, որը որպես եւ քաղաքացի եւ զինծառայողների գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի իրավունք ունի իր մատնանշումները անելու, իր առարկությունները ներկայացնելու եւ մտահոգությունները հայտնելու, թե երկիրը ինչ ունով է գնում ի վերջո ռազմական իրադրության անվտանգային իրադրության ռիսկերի, սպառնալիքների, մարտահրավերների ամենամեծ բազան ինֆորմացիոն առումով տիրապետում է հենց գլխավոր շտաբ, ինքը շատ լավ գիտի հակառակորդի շարժը, թշնամու ակտիվությունը, գեոպոլիտիկ, ընդհանրապես աշխարհակաղակական զարգացումները ինչ ունով են գնում, եւ եթե գլխավոր շտաբը այդպիսի պահանջը ներկայացնում, նշանակում է վիճակը իսկապես օրհասական է եւ Փաշինյանը պետք է հեռանա։ Կարծում եմ հենց սա է պատճառը ցավ իսիր որպես մասնագետ, որպես առարկայական լինեմ, մեդալի մյուս կողմն էլ ներկայացնեմ եւ իմ վերլուծականներից մեկում ներկայացրել եմ, ասել եմ, որ շատ ափսոս, որ Իսկանդերի պատմությունը դարձավ այն շարժառիթը կամ այդ ուղիղ պատճառը, որից հետո միայն մեր զինված ուժերի շտաբի պետը նման քայլի գնաց կամ նման հայտարարություն արեց, որովհետև այդ ամբողջը պիտի լիներ նոյեմբերի 10-ին եւ պիտի Փաշինյանի հրաժարականի պահանջը կամ քաղաքական զգուշացումը լիներ հենց պատերազմի, եթե չասեմ, ամսի 4-ին կամ 5-ին, այդ ռիսկ, այդ պատասխանատվությունը վերցնելով, բայց բազմաթիվ օբյեկտիվ պատճառների չեմ ուզում անդրադառնալ, չստացվեց։ Հիմա ունենք այն, ինչ ունենք եւ ռուսական զենքի վերաբերյալ այդ խեղկատակ հայտարարությունները, որ վարչապետը արեց եւ պատճառ հանդիսացավ, որպեսի օտար պետությունները ծաղրանքով վերաբերվեն մեզ, մեր պետությանը, որովհետեւ Իսկանդերը դուք էլ շատ լավ գիտեք, որ ճշգրիտ հրթիռային համալիր է եւ Ռուսաստանից բացի միակ երկիրը, որ ունի Հայաստանն է, եւ ռուս փորձագետները, ռազմական փորձագետները, նույնիսկ Իսկանդերի ճարտարագետը, այսպես ասեմ, ինքը հայտարարություն արեց, որ մեր ունեցած տվյալներով Իսկանդերը չեն կրակել, բայց մինչեւ այդ Փաշինյանը իր այդ հայտարարությամբ հարցազրույցով հայտնի, որտեղ երևաց, որ ամբողջությամբ չի տիրապետում ոչ մի վիճակի, ոչ ռազմական դրության, ոչ քաղաքական դրության, եւ այդ հայտարարությունը միտումնավոր արեց հեղինակազրկելու ռուսական զենքը եւ ռուսական ազդեցությունը բնականաբար Հայաստանում։ Այդ հայտնի հարցազրույցով ինքը ավելի շուտ եւ մեսիջեր փոխանցում Ռուսաստանին եւ այսպես ասեմ մեսիջեր ստանում արևմուտքից, որ
ռուսական զենքը հեղինակազրկելու խնդիր էինք փորձում լուծել, իսկ եթե մենք այդպիսի արկածախնդրության տուրք տանք, բոլորն էլ շատ լավ հասկանում են, որ Հայաստան ռազմաքաղաքական առումով շատ ավելի վատ վիճակում կհայտնվի, աննախանձելի վիճակում կհայտնվի, քան որևէ այլ պետություն։ Ուրեմն, բանակի հրամանատարության հայտարարությունն անմիջապես վերջ Նիկոլ Փաշինյան հայտարարեց, թե իր դեմ քուդետա կազմակերպված է։ Եվ այս քուդետայի լուրը մեծապես օգտագործեց օտար մամուլի կողմը եւ Նիկոլ Փաշինյանին զորակցության կոչեր եղան տարբեր երկրներու կողմը, անգամ Թուրքիայի արտգործնախարարի Չավուշօղլուի կողմը։ Ինչ է ձեր տեսակետ այս ուղղությամբ։ Հիմա շատ պարզ ասեմ, ինձ որպես քաղաքագիտության դոկտորի նեղ մասնագիտական խնդիրն է եղել ուսումնասիրությունների, իմ ատենաճառի ատենախոսությունը հենց եղել է կուդետաների եւ ընդհանրապես ռազմաքաղաքացիական հարաբերությունների տեսությունները ամբողջ աշխարհում, մասնավորապես Թուրքիայում, Թուրքիայի օրինակով եթե խոսեմ, Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ իր ընտրազանգվածը սիրում է լսել օտար բառեր, որ իրեն հայտնի չէ, բայց արդյունքը կլինի այն, որ իրենք կասեն, որ տեսեք, մարդ ինչ խելոք բան է ասում։ Իրականում Փաշինյանը հետական հնարքը օգտագործեց, հետական մանիպուլյացիան արեց, որովհետև ինքն էլ շատ լավ հասկանում է, որ սա եւ սահմանադրությամբ եւ իրողություններով կուդետայի ոչ մի փորձ չկա, սա կուդետա չի, եւ բանակը կուդետա պիտի անի, կանի հետո հայտարարություն կանի, ինքը նախապես չի ասի։ Երեք իմ ելույթում հաղորդման ժամանակ, վերլուծականի ժամանակ հենց դա ասացի, որ այդպիսի դեպք ընդամենը մեկ դեպք է գրանցվել նույն Թուրքիայում 97 թվականին, երբ որ փետրվարի 28-ին ազգային անվտանգության խորհուրդը վերջնագիր ներկայացրեց Նեջմեդին Էրբականին, որ այն ժամանակ Թուրքիայի վարչապետն էր եւ անմիջապես դրան հետևեց նրա ձերբակալությունը, կուսակցության գույքի եւ անդամների ձերբակալությունները եւ հրաժարական ներկայացրեց պաշտոնից։ Բայց Թուրքիան լրիվ ուրիշ պետություն է եւ բնական է, որ Թուրքիան այդպիսի մեսիջներ է փոխանցում Փաշինյանի եւ Թուրքիան ու Ադրբեջանը միակ երկրներն են, որոնք ողջունեցին Փաշինյանի այդ հայտարարությունը, որ երկրում կատարում է կուդետա եւ կուդետայի դեմ պետք է առնել։ Այսինքն ազգային արժանապատվություն, գիտակցություն, Հայաստանի շահ, հայկական շահ գիտակցողը հասկացող ինչ շատ լավ կհասկանա, որ եթե Փաշինյանն օգնում են Թուրքիան ու Ադրբեջանը, ուրեմն մեր վիճակը շատ տխուր է, որովհետեւ որևէ լուրջ պետություն, որի արտգործնախարարության կամ չգիտեմ պաշտպանության նախարարության խոսնակը անգամ կարդացած է եւ գիտի ինչ բան է կուդետան, հաստատ կասի, որ սա կուդետայի փորձ չի, սա ընդամենը գլխավոր շտաբի պետի կողմից գործընթացները քաղաքական հուն բերելու նախաձեռնություն է եւ զգուշացում, որ երկիրը ռազմաքաղաքական վտանգների ռիսկերի առումով հատում է կարմիր գիծը, սա դա է նշանակում։ Իսկ որ Փաշինյանն աջակցում են Էրդողանն ու Ալիևը, դա արդեն ազգային ողբերգություն է, որովհետեւ ամենատարրական, այսպես գրագետ մարդն անգամ կհասկանա, որ քո երկրի ղեկավարի եւ թշնամու երկրի ղեկավարի դիրքորոշումները պետք է հակառակ բևեռներում լինեն։ Մենք չունենք սահման գծված պաշտոնապես Ադրբեջանի հետ, մենք Արցախի կարգավիճակ չենք լուծել, Փաշինյանը չի խոսում այդ խնդիրների մասին, բայց սլաքը ուղղում է ներքին դաշտ, փորձելով երկարաձգել իշխանությունում մի քանի օրով մնալու իր ամբիցիան, իր ցանկությունը։ Գուցե ընդդիմությունից կամ հակառակ կողմից անվտանգության համապատասխան երաշխիքներ չի ստացել, այդ իսկ պատճառով չի հեռանում, բայց սցենարը ինքը տանում է այնպես, ինչպես 2012 թվականի Եգիպտոսում մենք տեսանք, երբ Մոհամեդ Մուրսիի նկատմամբ այդպիսի զգուշացում էր եղել զինված ուժերի կողմից, չեմ ուզում համեմատականներ անել, որովհետև Եգիպտոսն էլ ունի ռազմական հեղաշրջումների բավական հարուստ փորձ եւ բանակի անմիջական կառավարման, հայկական իրականությունը համենայն դեպս 96-7 թվականից հետո այդպիսին չէ եւ բանակը մշտապես եղել է զորանոցում, ինքը քաղաքական գործընթացներին չի միջամտել, որովհետեւ քաղաքական իշխանությունը սահմանադրությամբ իրեն վերագրված, վերապահված օրենսդրությունները, այն է իրավունքներն ու պարտականությունները, այն է
երկրի տարածքային ամբողջության պահպանում, ինքնիշխանության պահպանում կատարել է լիուլի։ Մենք չմոռանանք դա եւ հիմա մեր խոսույթ, մեր դիսկուրս բերել եւ գծել այնպիսի թեմաներ, որոնք կվերաբերին կուդետային, հիմա աշխարհը ամբողջը երբ կուդետա է լսում, բնականաբար կուշտ է աշխարհը այդ ամենից, չի ուզում լսել։ Եվ բնական է, որ պիտի ասի, «Ոու, կուդետա է տեղի ունենում»։ Այն անցած մի քանի օրվա ընթացքում միջազգային մի քանի լրատվամիջոցից ինձ հետ կապվել են եւ իրենք զարմանալով ասում են ինչպես կուդետա եւ բանակը չարել։ Ես ուզում եմ պարզապես մեր հայրենակիցներին մի բան ասել։ Բանակի նկատմամբ հավատը չպետք է սասանվի։ Եթե բանակը ասում է կա վտանգ, ուրեմն պատկերացրեք, որ իրապես կա վտանգ եւ այստեղ խնդիրը ոչ թե իշխանություն պահել, չպահել, իշխանապողություն անել կամ չգիտեմ ինչ անել չէ։ Ոչ, Հայաստանի քաղաքական ղեկավարությունը չի տիրապետում եւ վաղուց երկրի անվտանգային մարտահրավերներին եւ չի կարող ի վիճակի չէ սպասարկել Հայաստանի Հանրապետության, Արցախի եւ հայ ժողովրդի շահերը այս տարածաշրջանում։ Այս մտահոգությունից ելնելով է, որ բանակը գնաց այդպիսի քայլի, ընդամենը մտահոգություն այդելով եւ հստակ նշելով, որ այս իշխանության հերացումը վարկյան առաջ մեզ հնարավորություն կտա վերադասավորել անվտանգային ճարտարապետությունը Հայաստանի, որովհետև տարածաշրջանը նոր թեժ պատերազմի եզրին է, այնպես որ մենք պետք է պատրաստ լինենք կապիտուլյացիա ստորագրած իշխանությունը, Թուրքիա առջև գլուխ խոնարհած իշխանությունը չի կարող ապահովել Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերը։ Իսկ ինչ կեցված ունի այսօր ոստիկանությունը, արդյոք զինյալ բախումներ ու վտանգ կա։ Ես ձեզ անկեղծ մի բան ասեմ, ոստիկանությունը ամբողջությամբ կիսում է ժողովրդի մտահոգությունը, ընդդիմության մտահոգությունը եւ բնականաբար գլուխ է խոնարհում բանակի սպայակույտի պահանջի առաջ շատ լավ հասկանալով, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ մարդիկ աշխատում են, իրենց տնտեսական պարտականություն են կատարում եւ անում են ենթարկվում են այն հրամանների, որ իրենց վերադասից է գալիս։ Ոստիկանությունը անցած ամիսների ընթացքում իրեն թույլ տվեց բնականաբար ընտրովի արդարադատության իրականությունը, selective justice, այսպես ասեմ, բռնել, ձերբակալել բոլոր այն մարդկանց, որոնք հակաադրբեջանական այսպես բանով են աչքի ընկել, անձամբ իմ նկատմամբ գրողները շարունակվում են, եղել են կան, Facebook-ի միջոցով, կամ չգիտեմ եւ այլն քարոշական տարբեր հարթակների միջոցով եւ ես այստեղ ոչ թե ոստիկաններին կմեղադրեմ, այլ ոստիկանական համակարգը այսպիսի տխերտ վիճակում ստեղծած եւ վատ ավանդույթները, նախկին վատ ավանդույթները շարունակող քաղաքական իշխանության վրա, որովհետև ոստիկանապետը ինքը պիտի հասկանա, պիտի գիտակցի, որ ենթարկվելով Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերը չսպասարկող այլ Թուրքին ու ադրբեջանցու հետ ձեռքի տված տարածաշրջանում հակառուսական տրամադրությունները ստեղծող Նիկոլ Փաշինյանին ինքը չի նպաստում երկրում համերաշխության մթնոլորտի ստեղծմանը կամ ընդհանրապես մեր անվտանգության ամրապան բանը։ Եթե նկատեցիք իմ ամբողջ խոսույթի այս խոսակցության ընթացքում, ես անդադ շեշտում եմ անվտանգություն եզրույթը, որովհետև մեզ դա հիմա ամենագլխավոր խնդիրն է, որ մենք ունենք։ Որովհետև Փաշինյանը փորձում է անընդհատ շեղել ուշադրությունը մարդկանց, անընդհատ փորձում է նորից նախկիններ կախաղալ, այնպես ինչպես 2008 թվականի մարտի 1-ին սադրանքների միջոցով փորձում է հրահրել ժողովրդի մեկը մյուսի դեմ հանել, թշնամանք հրահրել, որպեսզի ինքը շարունակի մնալ իշխանությունում։ Գլխավոր խնդիրը հենց սա է։ Անչափ շնորհակալ եմ Աբրահամ այս շատ հետաքրքիր տեղեկություններու համար։ Սիրելի ունկնդիրներ, մեր հյուրն է հիմա Լիլիթ Գալստյանը, Հայ Հեղափոխական Դաշնակցության Գերագույն մարմնի անդամ եւ հայրենիքի փրկության շարժման քարտուղար։ Բարի եկածեք Լիլիթ Գալստյան։ Բարև։ Բարև։ Խնդրեմ մեզ ներկայացնեք ձեր տեսակետը այս վերջին անցուդարձերու մասին։ Վերջին անցուդարձը այնքան տարողունակ հարց եք տալիս, որ այս ամբողջ
իր այն ինչ որ կատարվում է Հայաստանում պիտի դիտարկել Նիկոլ Փաշինյանի որպես Հայաստանի ցավոք սրտի գործող վարչապետ, այսպես ասեմ, ազգադավ գործունեության շրջանակներում նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն համաձայնագրի շրջանակներում եւ այն կատարված իրողության շրջանակներում, որ ըստ էության մենք ունենք այսօր մի վարչապետ Հայաստանում Նիկոլ Փաշինյան անունով եւ իր թիմը եւ ամբողջ այդ արժեքային համակարգը նիկոլիզմ անունով, ովքեր ցավոք սրտի սպասարկեցին եւ շարունակում են սպասարկել ադրբեջանա-թուրքական շահերը եւ ամեն վարքյան մենք առերեսվում ենք կամ բախվում ենք հայրենիքի պետականության եւ Հայաստանում ինքնիշխանության կորստի հետ։ Ըստ էության իբրև թե Հայաստանում մենք ունենք իշխանություն, բայց կա Նիկոլ Փաշինյան երևույթը, որը ըստ էության չունի իշխանություն։ Երկրում քաոտիկ այսօր միջավայր է եւ ամեն վարքյան մեծանում են սպառնալիքները թե արտաքին սպառնալիքները նկատի ունեմ եւ թե ներքին սպառնալիքները, որովհետեւ աշխարհաքաղաքական իրավիճակը շարունակում է մնալ խիստ լարված, որովհետեւ ամեն վարքյան մենք չգիտենք թե Նիկոլ Փաշինյանը հերթական ինչ խայտառակ համաձայնագրեր եւ համաձայնություններ ունի հայ ժողովրդի թիկունքում, դու գիտեք թե Սյունիքում որքան լարված է իրավիճակը, սահմանների նշման, այսպես ասած դեմարկացիայի մի ընթացք է այնտեղ ընթանում եւ տեսնում ենք որ թուրքերը հայտնվում են ադրբեջանցիներ թուրքեր նույն երևույթն են սեփական դրոշներն են տեղադրում այստեղ այնտեղ եւ մեր գյուղերը կիսով հայտնվում են ադրբեջանական տարածքում կիսով հայկական եւ չես իմանում թե դրանց հիմքում ինչ համաձայնություններ են մի ժամանակ այդ Սրիկան Նիկոլը Դավաճյանը հայտարարում է թե բանավոր համաձայնություն հետո հասկացանք որ ոչ ներքին համաձայնագրեր կան եւ այլն ըստ էության այսօր մենք նաեւ 2 օր առաջ փաստեցինք, որ ըստ էության Նիկոլ Փաշինյանը կորցրել է նաև միջազգային մենք։ Սա արդյունքն է նաև դիվանագիտական հարթակում մեր երկրի վարվող կուրսի խայտառակ այսպես դախողումների։ Մենք հայտնվել ենք քաղաքական մեկուսացման մեջ, եթե չասեմ Փաշինյանի հիմնական զինակիցն ու հենարանը շարունակում է մնալ Թուրքիան, որովհետև երբ հայրենիքի փրկության շարժումը ուրեմն այլ ավելի ակտիվացեց իր գործողությունները եւ օրերս 3 չառաջին օր զինված ուժերը եւ գլխավոր շտաբը զինված ուժերի հայտարարությամբ հանդես եկան հայտարարությամբ Նիկոլ Փաշինյանի եւ կառավարության հրաժարականի անմիջապես հաջորդեց Թուրքիայի արձագանքը եւ թե Չավուշօղլուի եւ թե թուրքական քաղաքական դարձ շրջանակների կողմից այսպես խոխորտացին, որ նրանք չեն հանդուրժում Հայաստանի անկայունությունը եւ զինված ուժերի քաղաքական միջավայրում այսպես ներգրավումը։ Սա էլ ավելի է հաստատում Նիկոլ Փաշինյան Դավաճյանի այսպես դավադիր սցենարները եւ նաեւ մի բան, որ այսօր նա սպասարկում է թուրքական ադրբեջանական շահերին։ Մենք այսօր ունենք իսկապես ցավալի քաոտիկ մի վիճակ Հայաստանում, որ եւ պարակտվածության մի աննկարագրելի մթնոլորտ, ես չեմ վարանի ասեմ, որ այսօր Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անում է, արդեն իր իշխանության առաջին օրից ազգը պարակտեց, իսկ այսօր պարակտումը աներևակայելի վտանգավոր շեմին ենք մենք հասել եւ տպավորություն կա, որ Նիկոլ Փաշինյանը որը արյունով է եկել իշխանության, ես նկատի ունեմ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերը, ես նկատի ունեմ իր ողջ կառավարման փիլիսոփայությունը, իր վարքագծի անկառավարելիությունը, անհուսալիությունը, ոչ ադեկվատությունը, ազգադավությունը, եւ նա մի տեսակ զգացողություն ունեմ, որ ոչ մի վարքյան չի նահանջի արյուն թափելու առաջ։ Եվ 2 օր առաջ պատկերացնում եք փոխանակ հանդարտացնելու միջավայրը, գնալու երկխոսության, ես չգիտեմ հասկանալու թե ինչպես փրկենք ազգային շահը վեր է ամեն ինչից, նորից հրապարակում հավաքեց իր համախոհներին, ընդ որում նրանք երթով անցան նաև հայրենիքի փրկության շարժման հավաքի մոտով, դա բախման եւ սադրանքների ձեռագիր էր, եւ նաև հրապարակեց, որ վերջ, գիտեք, այդ հոգեկան մոլագարի կեցվածքով, որ վերջ թավիշին նորից կոշտ միջոցների պիտի դիմենք։ Այս ամենը շատ ցավալի, աղետալի, ես կասեի ողբերգական իրականության մասին է խոսում Հայաստանում եւ ամեն օր խորանում են մեր անվտանգային խնդիրները։ Երկիրը չի կառավարվում ոչ տնտեսական, ոչ սոցիալական, ոչ հոգեվոր, ոչ մշակութային, այսինքն քաոտիկ մի վիճակ է, երկրում չկան ծրագրեր, մենք ունենք աղետալի վիճակ
թե զոհերը, թե անհայտ կորածները, թե 10,000 եւ ավելի վիրավորները, մի խոսքով մենք նաեւ հումանիտար աղետի առաջ ենք եւ երկիրը ունի մի ոչնչատեսիլ, այսպես ասած, առաջնորդ, որը ամեն օր խորացնում է Հայաստանի կորուստներն ու կործանումը։ Հայրենիքի փրկության շարժումը, այսպես մենք համառայինք, հետևողական ենք։ Եթե հիշում եք, Վազգեն Մանուկյանը 2 օր առաջ Ազատության հրապարակում հայտարարեց, որ պիտի շարունակենք մեր հնարավոր պայքարի բոլոր երկու պլան, այսպես ասած, մեջտեղ հնարավորություն կա։ Առաջինը շարունակում է մնալ սահմանադրական եղանակը։ Սահմանադրական եղանակը ասելով մենք նկատի ունեինք խորհրդարանում իր հրաժարականը, ժամանակավոր կառավարության այնուհետև ձևավորումը, նոր ընտրված վարչապետի շուրջ 1 տարի ժամանակավոր կառավարություն, որին պիտի հաջորդեին ընտրությունները եւ քաղաքական դաշտը հանդարտեցնելու, հանրային կյանքը հանդարտեցնելու այս ընթացքը։ Ըստ էության մեր բոլոր հանրության բոլոր երեսները, գիտական, մշակութային, գործարար շրջանակները, կրթական հաստատությունները, մշակույթի գործիչները, երկու վեհափառները, զինված ուժերը, այսինքն քաղաքական ամբողջ ընդդիմադիր դաշտը այսօր պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւ սա պարզ հրաժարականի, այսպես հերթական հրաժարականի կամ քաղաքական ինչ-որ ընթացք չենք ապրում։ Այսօր խաղաղսեղանին դրված է Հայաստանի պետականության գոյության հեռանկարը։ Այստեղ ավարտեմ Նիկոլ Փաշինյան նոյեմբեր-դեկտեմբերին ամիսներու ընթացքին ուրեմն համահավաքներու ժամանակ խոսեց արտահերթ ընտրություններու մասին, սակայն տոնական շրջանեն վերջ եւ հունվարի խաղաղ շրջանին որոշեց, որ արտահերթ ընտրություններ կարիք չկա։ Հիմա ցույցերը վերսկսելով կրկին սկսավ խոսելու այդ ուղղությամբ։ Կկարծեք, թե ան պիտի կազմակերպի ժողովրդական ընտրություններ երկիրը այս անել վիճակից հանելու համար։ Այո, Նիկոլ Փաշինյանը խայտառակ խաբեբա ստախոս է։ Նիկոլ Փաշինյանը, այո, դուք ճիշտ նկատեցիք, որ նոր տարվա նախօրյակին խոսեց արտահերթ ընտրությունների մասին, հետո իր թիմը հավաքվեց եւ ասեց իմ քայլը խմբակցությունը եւ քաղաքական, այսպես ասած, եթե դրանք քաղաքական ուժ են այդ տգետների եւ անհայրենիք տեսակի հավաքածուն, ասացին ոչ մի ընտրություն չկա, մենք շարունակում ենք։ 2 օր առաջ նորից Նիկոլ Փաշինյանը իր հերթական ծաղրածողական լայվով դիմեց ժողովրդին, ասեց այո, մենք կգնանք երկխոսության, կխոսենք ընդդիմության հետ, քննարկելու արտահերթ ընտրությունները։ Դու դուրս եկավ փողոց, նորից ասեց ոչ մի ընտրություններ, վերջ թավիշին կոշտությամբ պետքա պատժվեն, նորից խոսեց վանի լեզվով, պատժների եւ բռնությունների լեզվով։ Նիկոլ Փաշինյանը իսկապես հոգեկան խանգարված անձնավորություն է եւ այս մի տհասի պատճառով այսօր երկիրը կործանվում է։ Նրա այդ ուղղակի հնարավոր չի երկխոսել։ Ինքը շարունակ մի բան է ասում եւ 180 աստիճան երկրորդ վարքյանին փոխում։ Ուղղակի նա կներեք օտար բառը գործածելու, նա adekvat չէ, հոգեկան խանգարված մեկն է եւ իր պատճառով թե արտաքին դաշտում, թե ներքին դաշտում, թե պատերազմի մեջ, այսինքն նա ոչինչ չի կարողանում անել։ Ու մենք այսօր խայտառակ հանգել ենք մի պատի, ինչպես ազատել Նիկոլ Փաշինյանից մի մոլագար, խելագար, որը վերցրել է երկրի ղեկը, չի ազատում այդ ղեկը, ընդդիմությունը փորձում է առանց արնահեղության, առանց երկրի խժդժությունների, որտեղ երկիրը ավելի կործանվելու ռեսուրս չունի, հասկանալի ինչքան փոխվում է այսօր Հայաստանի սուվերենության ինքնիշխանության խնդիրը խայտառակ է։ Ռուսական զորքերը երկրորդ վայրկյանին որ դուրս գան Արցախից կամ չգիտեմ Հայաստանի սահմաններից, մենք կուլ են գնալու։ Մեր քթից այդ Թուրքիան եւ Դաշինքը կազմում թուրանական շահերը ներկայացող երկրների հետ կարծում զորավարժություններ, Նիկոլը չի պատկերացնում այս իրականությունը։ Այսինքն ինչպես ես չգիտեմ, ցավալի է այս իրականությունը եւ նա բան չի, նա խոսակից չի։ Լիլի, դուք նույն ժամանակ հայրենիքի փրկության շարժման քարտուղար եք։ Կրնակ մեզ ասել, թե ինչու Վազգեն Մանուկյանը ապագայի գործունեության ծրագիրը չի ներկայացներ, որպեսզի ավելի վստահություն ներշնչեր ժողովրդին եւ ավելի լայն զանգվածներ միանան շարժմանը։ Չէ, դա մոլորություն է, թե չի ներկայացել։ Մենք քաղաքական հայտարարությամբ, երբ որ հանդես եկավ հայրենիքի փրկության շարժումը,
մենք մեկ տարվա գործողությունների ծրագիր հրապարակեցինք։ Դա այսպես հասարակության մեջ շարունակ մեջտեղ անեցում, թե մենք քաղաքական ծրագիր չունենք, գործունեության ծրագիր չունենք։ Առաջի 4 հիմնական քայլերի մասին ենք մենք խոսել։ Առաջինը ձևավորում ենք ժամանակավոր կառավարություն։ Երկրորդ բանը, որ անում ենք, ամենակարևորը այսօր Հայաստանում վերականգնել ներքաղաքական համերաշխության մթնոլորտը, հանրային պառակտվածության մթնոլորտը, որտեղ այսօր երկրում որտեղ չկա երկխոսություն, որտեղ կապելության, այսպես լուցկին վառես հրդեհ կգնա, այսպես մի շիկացած մթնոլորտ է։ Երկրորդ կարևորագույն խնդիրը մենք տեսնում ենք, միգուցե եւ առաջինը կարողանալ Հայաստանում վերականգնել ներազգային համերաշխությունը։ Սա աներևակայելի մի մթնոլորտում ենք ապրում։ Ուրեմն երրորդ քայլը մենք տեսնում ենք, մենք այսօր ունենք Ադրբեջանի հետ կամ ռուսներով մի խոսքով այս ձևաչափում խոսելու եւ վերադարձնելու գերիների եւ անհայտ կորածների խնդիրը, որը շարունակում է մնալ եւ այս իշխանությունները հարցերը չեն լուծում։ Երկու օր առաջ Ալիևը հայտարարեց, որ մենք գերիներ ունենք, բայց դրանք դիվերսանտներ են եւ ռազմական գերիներ չեն։ Դուք հասկանում եք, երբ պայմանագրով իսկ համաձայնեցված էր, որ գերիների վերադարձ, նույնիսկ չի կարողանում իր կետերին հետամուտնել։ Երրորդ խնդիրը տնտեսության անկումների կասեցումն է, որտեղ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը չեն կարողանում երկրում իրականացնել տնտեսական ծրագրեր, ուրեմն տնտեսությունը շարունակում է մնալ կասեցնել տնտեսության անկումը։ Հայաստանում ներդրումներ չեն գալիս, Հայաստանում 50,000 նոր 22,000 աշխատատեղ է փակվել Նիկոլ Փաշինյանի օրոք եւ 50,000-ով ավելացել է գործազրկությունները։ Կարևորագույն խնդիրը տնտեսական ճգնաժամը կասեցնել եւ կարողանալ տնտեսությունը ճիշտ շատ առողջացնել։ Եվ ուրեմն դրանից հետո 4-րդ կարևորագույն քայլը ապահովել ազատ արդար ընտրություններ, որպեսզի 1 տարի հետո հակաճգնաժամային ծրագիրը, մենք այդ հակաճգնաժամային ծրագրի մասին ենք խոսում, 1 տարի հետո կազմակերպել ընտրություններ եւ այն բոլոր քաղաքական ուժերը, ովքեր կկարողանան ընտրություններում հաղթահարել շեմը, նոր կձևավորվի նոր իշխանություն, որը ավելի երկարաշունչ տնտեսական ծրագրեր իրականացնի, բայց այսօր 1 տարվա ընթացքի համար մեր խնդիրը մնում է Հայաստանի ինքնիշխանության վերականգնումը, սահմանների անվտանգայնության ապահովումը, տնտեսական կոլապսի կասեցումը, գերիների վերադարձը եւ ներազգային համերաշխության ձևավորումը։ 1 տարում մեծ խնդիրներ, ռազմավարական խնդիրներ մենք չենք կարողանա դնել եւ նաեւ Արցախի հիմնախնդրի կարգավորման շուրջ մենք գտնում ենք, որ ամբողջ ռեսուրսները սպառված չեն, ԵԱՀԿ Մինսկի շրջանակներում, որտեղ Ռուսաստանը, Ֆրանսիան, Ամերիկան մեծ դերակատարություն ունեն, մենք պիտի շարունակենք Արցախի կարգավորման հիմնախնդրի կարգավորման խնդիրը հստակացնել, որովհետեւ ամսի 9-ի համաձայնագիրը կամ հուշագիրը դա ընդհանրապես զինադադարի մասին է։ Բայց Արցախի խնդիրը շարունակում է մնալ եւ Արցախի անվտանգության խնդիրը շարունակում է մնալ չլուծված։ Ռուսները այնտեղ են 5 տարով, բայց մենք ունենք կարգավիճակի խնդիր, անվտանգային խնդիր։ Ի վերջո Արցախը կանոն տալով մենք Հայաստանի նաեւ ըստեյության փաստվեց, որ մենք Հայաստանի անվտանգությունն ենք սպառնալիքի տակ դրել։ Անշուշտ։ Սիրելի Լիլիթ, կնկատենք նաեւ անտարբերություն ժողովրդական խավերու մոտ։ Ինչ են պատճառները արդյոք։ Դա ամենաթավոտ խնդիրն է, որ դուք բարձրացնում եք, ես անկեղծ եմ ասում, սա քաղաքական մարդու խոսքել չի։ Ես իբրև հայ ես ինքը զարմանում եմ, որ այսքան ծանր պարտություններից, այսքան ծանր կորուստներից հետո մեր հասարակության մի մասը չի կարողանում դիտակցել ողբերգության եւ անելանելիության այս վիճակը, որ Հայաստանում ստեղծվել է։ Գիտեք, երբեմն ասում եմ, ինչ պիտի լիներ, որ հայ ժողովուրդը արթնանար քնից, ինչպես կարելի արդարացնել մեկին, որը 5,000 զոհ տվեց եւ միգուցե 6,000, որտեղ թվերը գաղտնի են պահում, 10,000 խեղված տղաներ, հասկանում եք, ինքը նաեւ եւ հայրենիքի կորուստ։ Եվ այսքանից հետո Նիկոլ Փաշինյանը կարողանում է ունենալ դեռ հենարան, դա ամենամեծ ողբերգությունն է, որ մեր հասարակության մեջ կարողացանք իհարկե մի քիչ պատճառը պատերազմներ, շոկային պարտություններ, շատ ընտանիքներ զոհեր ունեն, ողբերգությունը, COVID-ի, մենք նույնքան 3,000-ից անցել մենք զոհեր ունենք COVID-ով։ Ամբողջ հասարակությունը այսօր անդամալուց վիճակում է, բայց մեծագույն մարտահրավերը շարունակում է մնալ մեր պետականության կորստի սպառնալիքը։
Եվ այստեղ ես ուզում եմ պատճառներ հասկանալ։ Քաղաքացու արժեքային համակարգում մենք աշխարհայացքային ճգնաժամ ենք ապրում։ Ես չեմ կարողանում իմ հասկանալ, թե ինչպես կարող է իմ կողքին ապրել մի հայ, որը անտարբեր լինի այս ցավին։ Բայց ըստ էության այն ամենայնիվ հասարակության մեջ մի 10% կա, որը այն ամենայնիվ անտարբեր է, եւ Նիկոլին նույնիսկ եթե վարչական ռեսուրսով վերել էին Նիկոլի երթին, բայց մեջը բահայությունը չի արտնանա, չես ասի Նիկոլ, ես քո հետևից չեմ քայլում, որքան էլ վախեցնեն աշխատանքով, չգիտեմ, աշխատավարձ տալով, ռեպրեսիվ գործիքներով, բայց կա չէ՞ 5000 հայ, 6000 հայ միգուցե այդքան էլ տներում, որ արդարացնում են Նիկոլին։ Մենք տեսնում ենք Facebook-ում եւ սոցիալական ցանցերում ատելության այս հայտարարակ մթնոլորտը, որ կա Հայաստանում թիմերի միջև, տեսակների միջև։ Սա ամենածանր կորուստն է, աշխարհայացքային կորուստը, որ հաշտ լինեն հայրենիքի կորուստի հետ։ Ես ինքս չեմ կարողանում դա հասկանալ։ Շատ շնորհակալ եմ։ Տարիների պատճառ կա այդտեղ։ Մենք քաղաքացի չենք կրթել, արժեհամակարգ չենք ամրապնդել։ Չգիտեմ, որոշ սոցիալական անարդարություններ մարդուն դարձրել են անտարբեր։ Եվ գիտեք, ամենաողբերգական երևույթներից մեկը նա է, որ ընդվզումի եղանակ շատերը տեսնում են որպես այսպես հայտնոտային փախուստը Հայաստանից արտագաղթի մեջ։ Մենք դատարկվում ենք Հայաստանի ծնելիությունը 1.3 է վերարտադրությունը։ Եվ եթե այս տեմպերով շարունակենք, զոհված երեխաներն էլ վերարտադրողական տարիքից մեր լուսավոր սերունդը գնաց, մենք հնարավոր է, որ մենք 2030-ականները մեր ազգաբնակչության թիվը հասնի 1.8 միլիոնի։ Սա պետության կորուստն է, հայրենիքի վախճանն է։ Ու այս Նիկոլ Փաշինյանի համար սովետայական կարճելը, աթոռից եւ արյան տանելը, բախման տանելը, սա միայն թուրքի երազանք է իրականացնելն է, ուրիշ ոչինչ։ Շատ շնորհակալ եմ Լիլիթ։ Անչափ շնորհակալ եմ Լիլիթ Գալստյան այս ճոխ զրույցի համար եւ ցտեսություն։ Սիրով, լավ օրերին հանդիպենք։ Լավ օրերի։ Ցտեսություն։ Chers auditeurs, nous continuons cette matinée, cette fois-ci en français. Et nous avons avec nous maintenant la rédactrice en chef du courrier de Yerevan, Zara Nazarian, toujours depuis Yerevan. Zara Nazarian, bonjour. Alors, on vient d'être coupé. Mariette, donc on a fait le point ce matin sur la situation à Yerevan, au lendemain des grandes manifestations qui ont eu lieu à la fois samedi dernier, mais aussi jeudi, puisque à l'appel et de l'opposition et du Premier ministre Nicole Pachinian, des manifestations sont déroulées dans Yerevan, manifestations qui d'un côté demandent la démission du Premier ministre, de l'autre côté soutiennent le Premier ministre face à une tentative de coup d'État. Visiblement, nos deux premiers intervenants ont expliqué qu'il n'y avait pas de tentative de coup d'État, qu'il s'agissait là d'une manipulation du pouvoir. Nous avons Bonjour Zara. Zara, je vous posais la question de savoir quelle est la situation ce matin à Yerevan après cette semaine très agitée à Yerevan. Écoutez, la semaine a été agitée et ça n'a pas l'air, la tension n'a pas l'air de retomber parce que actuellement à Yerevan, la ville est pratiquement entrecoupée, en tout cas en deux parties. Littéralement, l'avenue Bagrami Ansel, où se trouve donc le siège du président et de l'Assemblée nationale, est fermée entièrement. Donc les manifestations continuent, les manifestations un peu spontanées, un peu organisées, les unes succèdent aux autres. On attend en fait, la tension monte. Pourquoi? Parce qu'on attend le délai des 3 jours qui se termine ce soir justement. Au terme duquel il va être clair si le président a bien signé la proposition donc du limogeage du chef d'État d'armée Onig Gasparian ou bien si ça n'a pas été signé, auquel cas d'ailleurs la situation de Onig Gasparian lui-même ne va pas tellement changer parce que selon la loi il sera limogé quand même, mais en revanche ça risque d'enclencher des réactions assez importantes, pour pas dire violentes, de la part des opposants. Et comment analysez-vous, vous, en tant qu'observateur avec le courrier d'Yerevan, cette situation politique post-guerre? Bon, écoutez, d'abord, je tiens à préciser ce que le courrier d'Yerevan
n'est pas un média qui appartient à un courant politique ou économique, que ce soit d'une manière tacite ou déclarée. Donc ça, c'est important. C'est un média indépendant. Maintenant, en ce qui concerne la situation après-guerre, écoutez, s'il fallait trouver un seul mot, je vous dirais, la situation est honteuse. En plus d'être tragique du fait même d'avoir capitulé dans cette guerre sanglante. Pourquoi honteuse? Parce que l'histoire nous dira beaucoup plus qu'on ne le sait aujourd'hui, donc sur les circonstances de cette capitulation. Mais en tout cas, le fait que le gouvernement, le Premier ministre, enfin l'ensemble des dirigeants d'un pays qui a capitulé avec autant de pertes humaines, matérielles, territoriales et autres, les dirigeants restent en place, c'est un scandale en soi-même. Peu importe le degré de culpabilité de ces dirigeants dans cette capitulation. Je veux dire, le fait même qu'ils restent au pouvoir et qu'ils se maintiennent et qu'ils font tout pour y rester, je trouve ça assez scandaleux. Oui. Et ce niveau de tension, est-ce qu'il est aussi le résultat d'une forme dont les précédents, vous avez écouté nos précédents interlocuteurs, ils nous ont dit qu'il y avait aussi une situation économique, enfin ça s'ajoutait une situation sanitaire, une situation économique, une situation qui crée des tensions, c'est-à-dire qu'on a un gouvernement qui semble pas maîtriser la situation. Absolument. Absolument. Malheureusement, ça a été le cas déjà avant cette guerre. On voyait très bien que les promesses qui avaient fait abondamment lors de la révolution du velours de 2018, qui a d'ailleurs suscité un grand enthousiasme, y compris de ma part personnellement, que je pense que toute personne qui réfléchit bien ne pouvait que soutenir un changement qui était le bienvenu dans ce pays déjà sclérosé par un pouvoir qui abusait de ses possibilités depuis presque 30 ans. Donc, en revanche, ce qui est complètement décevant, c'est que la nouvelle équipe n'a pas tenu ses promesses, que ce soit au niveau économique, même les libertés politiques et autres n'ont pas été à la hauteur. Bon, du point de vue purement économique, vous direz qu'il y a quand même l'excuse du Covid qui a effectivement gelé les économies mondiales. L'Arménie ne peut pas être une exception, mais quand même déjà bien avant, c'était évident qu'ils ne réussissent pas, ne serait-ce que la moindre partie de ce qui avait été promis, décrit, et d'ailleurs réitéré, lors du discours de Pachinian du septembre 2020, juste avant le déclenchement de la guerre, quand il avait présenté le vaste programme pour 2050. Est-ce que cette population, de nouveau, n'est-elle pas un peu au bout du rouleau? On nous dit que les jeunes ne pensent qu'à quitter le pays, que l'exode pourrait recommencer. Est-ce que vous partagez cette impression? Je ne dirais pas que les jeunes ne pensent qu'à quitter le pays, non, ça c'est exagéré, d'ailleurs heureusement pour l'Arménie, mais que l'exode est en train de recommencer et là, en quelque sorte le malheur est un bien parce que la pandémie du Covid ou de la Covid, vous l'appelez comme vous voulez, ça revient au même, maintient les frontières fermées et ça ralentit cette émigration qui s'annonce déjà pour cette année aux alentours de 200 000 personnes. Et ça risque de continuer aussi l'année prochaine et celle d'après. On va à peu près perdre jusqu'à un demi-million de personnes si ça continue comme ça. Oui, donc l'envie d'émigrer a été remis à l'ordre du jour, si on peut dire ainsi, de nombreuses familles arméniennes, et pas uniquement pour des raisons économiques, qui sont importantes en soi, mais aussi pour des raisons purement morales, si je puis dire ainsi, parce que les gens ne voient plus leur avenir en Arménie. Ils ne savent plus de quoi cet État aura l'air d'ici quelques années, et est-ce qu'il y aura encore un État d'ailleurs? Revenons un peu sur la crise de cette semaine et son commencement. Ça a été la remise en cause lors de l'interview donnée à 1 AM par le Premier ministre de la fiabilité des missiles Iskander fournis par la Russie, qui est le principal fournisseur d'armes à l'Arménie et le principal protecteur de l'Arménie. Est-ce selon vous un choix calculé du Premier ministre ou est-ce une erreur de sa part d'avoir mis en cause la Russie? C'est une erreur, eh bien, pardon? Par rapport à la Russie, est-ce que c'est une erreur ou c'est un choix calculé?
D'accord. Écoutez, c'est ce que j'allais dire. Si c'est une erreur, eh bien c'est une erreur monumentale. En plus, n'oublions pas que cette déclaration, enfin une coïncidence éventuellement, mais cette déclaration avait été faite le 23 février, qui est le jour où on célèbre l'armée soviétique et actuellement donc l'armée russe. C'était l'ancien jour de l'armée soviétique qui est devenue l'armée russe automatiquement. Donc dire que les missiles russes, les armes russes, ceux qui sont le fleuron en fait de l'industrie militaire russe, ne sont efficaces qu'à 10% le jour où on célèbre la puissance de l'armée russe, ça il fallait le faire. C'est la première chose. Donc si l'erreur était, si c'est une erreur, eh bien encore une fois c'est une erreur grave. Deuxièmement, on ne comprend pas très bien d'où sortait l'information, parce que jusqu'à présent l'utilisation ou non des complexes de missiles Iskander n'est pas confirmée. C'est-à-dire, au moins à 2 reprises, l'utilisation avait été mentionnée après la guerre. Pour la première fois, c'était l'ancien chef d'État d'état-major du Karabakh, Movses Akopian, qui l'a mentionné. La deuxième fois, c'était le 3e président d'Arménie, Serge Sarkisian, qui l'a mentionné dans son interview télévisée assez large, assez vaste. Ceci dit, la Russie continue à nier l'utilisation, le fait même d'utilisation de ces armes. Donc, on ne sait pas de quel côté se trouve la vérité. C'est la première chose. Deuxième chose, ou plutôt la troisième, c'est que peut-être que le fait d'avoir critiqué ces armes, d'ailleurs d'une façon totalement maladroite, parce que littéralement, le Premier ministre arménien avait dit qu'elle n'était efficace qu'à 10%. Il n'a pas dit qu'un dixième a explosé. Non, il a dit que les armes n'étaient efficaces qu'à 10%. On ne sait pas très bien ce que ça veut dire. Des 10 missiles, il y a un seul qui a explosé, ou bien le seul missile qui a été évoqué par l'ex-président arménien et le chef d'état-major d'Artsakh. Donc, le seul missile qui aurait été utilisé selon eux, est-ce que celui-là a explosé à 10%? On comprend pas très bien ce que ça veut dire. Mais en tout cas, à mon avis personnel, c'était plus sa riposte à Serge Sarkisian pour lui faire comprendre ou faire entendre que les armes qui avaient été achetées lors de sa présidence, c'était des armes des années 80, donc peu efficaces, donc obsolètes, donc c'est ça qui a fait que la guerre a été perdue. Donc il y a plusieurs lectures, si vous voulez, à cette déclaration, encore une fois maladroite. Dans la même déclaration, il parle d'un changement de stratégie, ou en tous les cas d'ouvrir de nouvelles perspectives stratégiques avec les autres partenaires de la région, et on pense bien évidemment à la Turquie. Est-ce que il y a aussi chez Nicole Pachinian la volonté de renverser les alliances et de s'ouvrir à la Turquie et à l'OTAN ? Écoutez, on ne peut pas l'exclure, cette possibilité, cette volonté de renverser les alliances, comme vous dites, Harout. Mais en tout cas, vous serez d'accord que si on le place dans le contexte dans lequel on se trouve, c'est extrêmement dangereux. C'est un jeu extrêmement dangereux parce que l'Artsakh est entièrement laissé à la merci de l'armée russe, qui, si elle se retire demain, après-demain ou dans 5 ans, la population est purement exterminée dans les 3 jours qui suivent. Et l'Arménie elle-même se retrouve suspendue à la bonne volonté de la Russie maintenant, pour sa survie. Et je ne parle pas uniquement de la survie de l'État arménien, mais de la survie physique des Arméniens qui sont présents en Arménie. Donc, si c'est un changement d'orientation politique, militaire, stratégique et autres, eh bien le moment est plutôt mal choisi. Dernière question, Zara. Comment vous voyez maintenant la sortie de crise, s'il peut y en avoir une, et quelles sont les prochaines étapes? Enfin, qu'est-ce qu'on peut attendre dans les prochains jours, prochaines semaines? Ce qu'on pourrait attendre, écoutez, encore une fois, vers la fin de la journée, on comprendra si le président a finalement signé ou pas. Donc l'ordre du limogeage de Oni Kasparian. En revanche, dans les 2 cas de figure, je pense que la tentative de renverser le régime actuel par la force de la rue, donc l'initiative de la rue va échouer. Je n'y crois pas beaucoup pour plusieurs raisons. On va pas ouvrir la parenthèse, je pense qu'on n'a pas le temps. Donc je pense que cette tentative n'aura pas abouti. D'ailleurs, je fais quand même une parenthèse en disant que Pachinian a
appeler ce mouvement le coup d'État, alors que ça n'en est pas du tout un. C'est juste la déclaration de l'armée et non pas un coup d'État. L'armée n'a pas pris le pouvoir dans le pays, il faut bien le préciser, ce qui fait toute la différence. Voilà. Donc, mais je pense, dans un délai plus large, je pense que le gouvernement actuel sera obligé à démissionner. Si c'est pas ce week-end, en tout cas, c'est pour bientôt, parce que ça ne peut plus tenir dans ces conditions-là. Écoutez Zara, merci encore. On vous retrouve donc dans les pages du courrier de Yerevan en ligne. Merci à vous. Et on vous retrouve également dans France Arménie régulièrement tous les mois par des articles tirés du courrier d'Yerevan. Merci à vous. Alors, nous avons maintenant en ligne Charik Marouchian. Charik Marouchian, bonjour. Bonjour Ali. Alors vous êtes membre, vous aussi, comme Lilith Kalestian, du comité central de la FRA d'Arménie. Oui. Nous voudrions vous aussi entendre quelle est la situation ce matin et quelles sont les revendications de l'opposition à l'égard de Nicole Pachinian, du Premier ministre, sur ce qui se passe devant l'Assemblée nationale. Merci pour l'invitation, Harout. Je voudrais commencer par, si vous permettez, par une brève introduction. Oui. Juste pour nous rappeler que Nicole Pachinian est arrivée au pouvoir en 2018 avec le soutien d'une grande partie de la population, je l'admets, a fait de nombreuses promesses sur la politique intérieure et extérieure. Admettons maintenant au moins que son discours était plutôt basé sur des slogans et que sur des analyses sérieuses. À cette époque, notre parti, la FRA d'Ashnak Tutun, a exprimé ses réserves et a été soumis à de nombreuses critiques, nous accusant d'être anciens, de former une coalition avec les anciens, etc., etc. Cependant, à cette époque, nous étions déjà préoccupés par ses promesses en l'air, son comportement n'inspirant pas confiance et une perspective d'échouer les négociations sur la question de l'Artsakh. Nous aimerions beaucoup nous tromper, mais il est triste aujourd'hui que Nicole, avec sa politique à courte vue, ait conduit ce pays à la guerre. À ce moment critique, il a poursuivi sa propre propagande, a écarté les généraux expérimentés de l'armée du processus décisionnel, donné des ordres sans fondement, fait plus de 5000 victimes, plus de 10 000 jeunes blessés et handicapés. Nous avons perdu, vous savez, 25% de notre patrie, 75% de la farce. Et il continue d'insister qu'il a tout fait juste. Honnêtement, j'attribue cela à cette déviation mentale. Des dizaines de milliers de personnes, les 2 catholicos, les intellectuels du pays, 17 partis politiques de l'opposition, ont fait toute l'opposition sauf le parti de Levon Interprétation, je voudrais insister sur ça. Le président de la République d'Arménie, ils demandent tous sa démission et lui, il continue à s'accrocher à sa thèse, c'est la faute des anciens, je pars nulle part. En parlant des anciens, je voudrais mentionner, croyez-moi, la corruption dans le pays n'a pas diminué. Au fait, ce qui a changé, c'est les personnalités, pas les systèmes. Les mêmes oligarques sont autour de Pachinian maintenant, et si le prochain gouvernement ne va pas faire de changement de système, rien ne va changer. Ce matin, là, dans 45 minutes, à 3h, heure Yerevan, nous sommes tous réunis sur la rue Bardamian, en face du Parlement, et pour protester, pour expliquer nos thèses au peuple. Et nous attendons la démission de Pachinian et nous espérons que ça ne va pas tarder. Je vous pose la même question que j'ai posée à Zara Nazarian sur l'origine de cette crise et notamment la remise en cause des Iskander. Est-ce que vous pensez que c'est une erreur ou c'est un choix prémédité de Pachinian de remettre en cause l'alliance avec la Russie pour peut-être, pourquoi pas, se tourner vers la Turquie? Harout, honnêtement, premièrement, en tant que parti politique, nous constatons que les relations entre les différentes branches du gouvernement sont vraiment au pire. Et honnêtement, personne ne prend Pachinian au sérieux. Ça m'étonnerait vraiment que ça soit vraiment prémédité de se tourner vers l'Occident, la Turquie. Ça nous étonnerait. Nous croyons à l'armée, c'est les professionnels qui doivent premièrement parler des questions militaires. Voilà.
Est-ce que, par rapport à ça, néanmoins, on a vu que le traité du 9 novembre, quelle est la position de la FRA par rapport à ce traité, et notamment sur, on entend parler de l'ouverture de nouveau de la frontière avec la Turquie, de changements par rapport à ça, aussi rapidement après une défaite dans laquelle la Turquie a été quand même dans le camp de l'ennemi, est-ce que ce n'est pas une erreur stratégique monumentale ? Il est clair que la Turquie essaie d'établir son influence dans la région et d'affaiblir le rôle de la Russie. Ça, c'est clair. C'est une confirmation géopolitique. Cependant, en tant que petit pays, nous devons être en mesure de maintenir notre souveraineté en poursuivant une politique correcte et équilibrée avec nos voisins. Pour la Turquie, nos revendications en tant que FRA ne changeront jamais et nous serons toujours contre le rétablissement des relations entre la Turquie et l'Arménie sans la reconnaissance du génocide arménien, c'est clair. Et sur ce propos, nous aurons zéro tolérance. Maintenant, revenons sur ce qui peut se passer dans les prochaines semaines. On a vu un aller-retour assez phénoménal en quelques semaines où on nous a le Premier ministre avait proposé des élections anticipées, puis son parti est revenu là-dessus, puis maintenant hier il a encore ressorti cette demande en disant que jamais elle avait été abandonnée mais que c'est l'opposition qui l'avait refusée. Est-ce qu'il y a une sortie par la voie démocratique possible ? Écoutez, donc nous avons dit à plusieurs reprises qu'il devait y avoir des élections parlementaires, mais seulement après la démission de Nicole Pachinian. Donc notre ordre du jour a été clair dès le départ. Et la raison en est que nous avons proposé une solution intermédiaire du gouvernement intérim, afin que ce gouvernement puisse amener le pays au moins dans l'état où le peuple peut faire son choix. Tout à fait. Vous voyez maintenant, tout est en train de s'effondrer. Rien ne fonctionne, croyez-moi, dans le pays, rien. Le gouvernement, les ministères, rien, les services sociaux, rien ne fonctionne. Nicole et son équipe, je peux le dire, honnêtement, ont fait tellement de mal à son pays et à son peuple qu'aucun autre gouvernement, avec toute corruption possible, n'a pas fait. Tout ça a besoin d'être restauré. Nous serons pour les élections parlementaires. En fait, eux, au début, ils étaient pour les élections parlementaires en croyant qu'ils auraient la majorité. Après, petit à petit, ils ont commencé à comprendre que ce n'est pas le cas. Donc, au fait, ils ont retiré leur, comme tu as dit, c'est un aller-retour, on fait des élections, on fait plus des élections. Mais pour nous, l'ordre du jour est clair. Démission de Nicole Pachinian, gouvernement intermédiaire et nouvelles élections de 6 mois à 1 an. Sharik, franchement, je n'ai pas l'impression que Pachinian va démissionner. Et s'il ne démissionne pas, qu'est-ce qu'il va se passer ? C'était Mariette Garabédian qui posait la question. Oui. Bonjour Mariette. Bonjour, qu'est-ce qui Sharik. va se passer ? Nous allons continuer nos pressions. Au fait, il y a eu beaucoup de pression sur l'opposition aussi, beaucoup de menaces par l'intermédiaire des réseaux sociaux, etc. Pachinian a annoncé qu'il va arrêter les têtes de l'opposition s'il continue à parler contre lui, mais ça ne changera rien. Les prisons n'ont jamais arrêté la FRA et nous irons jusqu'au bout. Qu'est-ce qui va se passer ? On va continuer, on va rester dans la rue, on va continuer la pression. On va continuer à expliquer à la population qu'est-ce qui se passe. Et finalement, nous soutenons l'armée. L'armée aussi a déclaré qu'il demandait la démission. Oui, je comprends. Le processus va être long, mais nous y croyons que il va démissionner à la fin, ou ils vont le faire démissionner, mais en tout cas, il va partir. Sharik, il y a 2 mois maintenant, 1 mois après le 9 novembre, début décembre, on vous avait eu au téléphone pour parler de la situation humanitaire, parce que vous avez ce domaine en charge, et vous nous décriviez déjà une situation assez dramatique. Maintenant, 2 mois plus tard, vous évoquiez une situation qui ne permet pas d'organiser des élections. Quelle est la situation sur le terrain en Arménie aujourd'hui ?
Vous parlez des familles qui ont été de la situation économique, globalement de la situation économique, de la situation sociale. Quel est le visage de l'Arménie 3 mois après la guerre? Parce qu'on entend là aussi des discours contradictoires. Le gouvernement fait la promotion comme quoi tout est en train de rentrer dans l'ordre, etc. Et puis on a quand même l'impression que tout ne va pas si bien et que on est dans un pays sous perfusion de l'aide internationale. Oui, c'est vrai. Ce que vous avez dit, c'est vrai. C'est un pays qui est vraiment dépendant de l'aide internationale, un pays qui est paralysé dans tous les sens. Les ministères, le gouvernement, même au niveau du Parlement, le discours n'est pas le discours aujourd'hui. Ce qui devrait être ne l'est pas. Au niveau des familles qui sont déplacées provisoirement de l'Artsakh, là, il y a 2-3 semaines, j'ai été au Karabakh moi-même. Donc, ce qui est bien, c'est que beaucoup de familles ont retourné au Karabakh. Donc, on n'a pas ce qu'on avait il y a 2-3 mois ici en tant que situation humanitaire, catastrophe humanitaire, je dirais. Et au Karabakh, ils sont en train d'essayer d'organiser le logement, les questions de logement et scolarisation des enfants, etc. Mais en tout cas, le gouvernement aujourd'hui, Pachinian, insiste que tout va bien, mais rien ne va bien. Le pays est au bout d'une crise économique et ceux qui disent que tout va bien, j'aimerais avoir un seul exemple de ce qui va bien. Dernière question, qu'est-ce que vous attendez maintenant du président de la République? Parce qu'on a l'impression qu'il revient un peu dans le jeu politique et que c'est lui qui détient un peu les cartes là-dessus. La FRA a participé à une délégation qui l'a rencontré hier. Quel rôle doit jouer le président de la République, Armen Sarkissian, pour apaiser la situation, pour trouver une solution? Comment peut-il intervenir de son côté? Oui, le président de la République, il devrait... Hier, il nous a dit qu'il était en train de rencontrer toutes les parties. Il a aussi rencontré les généraux de l'armée hier. On n'a pas en ce moment beaucoup d'informations, mais nous, oui, bien sûr, on attend beaucoup de lui. Et c'est lui qui peut jouer le rôle de l'intermédiaire entre l'opposition et Pachinian et lui faire comprendre qu'il faut qu'il démissionne. En fait, il a fait appel il y a quelques mois, mais comme vous le constatez vous-même, Pachinian est en train il ne veut pas voir ce qui se passe autour de lui. Il est complètement aveuglé par le petit groupe de gens qui sont autour de lui et qui essayent de lui dire que tout va bien, tu dois pas démissionner, etc. Donc oui, bien sûr, tout le monde attend beaucoup du président de la République, mais en ce moment, je ne suis pas sûre ce qu'il va faire. En tous les cas, il n'a toujours pas signé, là il est presque 3 heures maintenant, il n'a toujours pas signé l'avis de révocation du général Kasparyan. Non, il n'a pas signé. Il n'a pas signé et il a 3 jours et après il pourrait l'envoyer au cours constitutionnel, mais on sait pas ce qui va se passer. Tous les jours, toutes les heures, Harout, on attend des changements. Toutes les heures, on est en train de voir qu'est-ce qui va se passer. Donc, je sais pas demain qu'est-ce qui va se passer, mais en ce moment-là, à cette heure-ci, à une demi-heure avant la manifestation, il a toujours pas signé. Charik Maroukian, merci encore de ma part et de celle de Mariette Garabédian pour ce moment. Et nous vous retrouvons très prochainement sur les antennes de Hype FM. Merci beaucoup. Merci à vous. Սիրելի ունկնդիրներ, մեր հյուրերն էին Աբրահամ Կասպարյան, Լիլիթ Գալստյան, Զարա Նազարյան եւ Շաղիկ Մարուխյան Հայաստանի վերջին անցուդարձերու մասին։ Դուք կրկին լսել մեր հաղորդումը Կիրակի 28 փետրվարին ժամը 9:15 անց եւ radio-ipfm.com կայքի վրա։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Bonne fin de journée, bon week-end et à la semaine prochaine pour une nouvelle émission.
Carte sur table. Une émission proposée par Hype FM.